Դիարբեքիրի ռազմական դատարանը Թուրքիայի Բաթմանի շրջանում 2011 թվականի ապրիլի 24-ին ծառայակցի գնդակից սպանված պոլսայի զինվոր Սևակ Շահին Բալըքչիի գործով մեղադրյալ Քըվանչ Աղաօղլուին դատապարտել է 4.5 տարի ազատազրկման, անփութության հետևանքով մարդ սպանելու մեղադրանքով։ Դատավարությունն ընթանում է արդեն 1.5 տարի, ուստի Աղաօղլուն բանտում կանցկացնի ընդամենը 3 տարի։ Ավելի վաղ մեր նկարանոց խումբը Ստամբուլում այցելել էր Սևակ Շահին Բալըքչիի հորը, Կարապետ Բալըքչին և փաստաբան Ջեմ Հալավուրթին։ Սևակին Արմենի olmasının Սևակի հայ լինելը վերջին շրջանում Թուրքիայում տեղի ունեցող զարգացումների համատեքստում դրական է ազդում։ Այսինքն դատարանները գործը բացահայտելու ուղղությամբ ավելի բծախնդիր են, հատկապես ճանոում են ցույց տալ, թե չեն տարբերում այս և մյուս գործերը։ Իհարկե այլ է Թուրքիայի ընդհանուր դատական համակարգը։ Այդ առումով մենք անհանգստություն ունենք։ Ավելացնեմ նաև, որ դեպքը համընկավ ապրիլի 24-ի հետ և հանրության մեծ արձագանքին արժանացավ։ Բացի այդ, երկրի ազգային փոքրամասնությունն ուշադիր հետևում են գործընթացին, և նրանց գործադրած ճնշումը ստիպեց դատարանին ավելի աչալուրջ լինել։ Իհարկե սպանվել այն պատճառով, որ հայ էր։ Այդ օրը զատիկ էր, նաև ցեղասպանության զոհերի հիշատակի 56-րդ տարելիցն էր։ Շատ դժվար է հասկանալ, թե այդ համընկնումն ուրիշ էլ ինչ կարող է նշանակել։ Մենք դատախազի և դատավորի հետ գնացել ենք այն վայրը, որտեղ նա սպանվել է, մասնակցել ենք փորձաքննությանը։ Այնտեղ հասկացանք, որ դժբախտ պատահար չէր կարող լինել։ Այնտեղ դժբախտ պատահար չկա, չեմ հավատում։ Մինչև այժմ էլ դրան չեմ հավատում, որովհետև այդ վայրում և այդ պայմաններում դժբախտ պատահար չի կարող լինել։ Այդտեղից առանց նշանառության հնարավոր չէ թիրախին հարվածել։ Դեռևս դատավարությունից առաջ նոր զարթոնք հասարակական կազմակերպությունը Ստամբուլի Թաքսիմ հրապարակից մինչև Գալաթասարայի լիցեի քայլեր թեր կազմակերպել, պահանջելով արդար դատավարություն։ Կազմակերպության ներկայացուցիչ Արնո Քալայջեն ասել է, որ թուրքական բանակում պատահաբար սպանվող կամ ինքնասպան եղող զինվորների մեծ մասը հայեր, քրդեր և ալևիներ են։ Ըստ նրա, այսպիսի սպանություններն ու հարձակումները պատահական չեն, ռասիզմի հողի վրա կատարվող սպանություններն անպատիժ են մնում։ Մտածում ենք, որ կանխատեսված սպանությունը և ցանկանում ենք, որ կանխատեսված սպանության համապատասխան պատիժ ստանա։ Սակայն անհրաժեշտ է տարբերակել այլատիացության հողի վրա սպանությունն ու կանխատեսված սպանությունը։ Այլատիացության հողի վրա սպանության համար անհրաժեշտ է հիմնավորապես ապացուցել, որ Սևակը հայ լինելու համար է սպանվել։ Իհարկե, մենք կասկածում ենք, որ Սևակը սպանվել է ազգային պատկանելության համար, սակայն վկանեցուցմունքից և հավաքված նյութից դժբախտաբար մեր ձեռքի տակ չկան բավարար ապացույցներ պնդելու, որ Սևակը սպանվել է հենց հայ լինելու համար։ Ապացույցներ կան այն մասին, որ Սևակի սպանությունից անմիջապես հետո ոստիկանության ղեկավարները, Սևակին սպանողի ընտանիքը, շրջապատը վկաների վրա ճնշումներ են գործադրել։ Մարտի 26-ին վճռի հրապարակումից հետո Կարապետ Բալըքչըն ասել է, որ իրենք դիմելու են Սահմանադրական դատարան և Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Նա ասել է, որ եթե մարդասպանն անգամ 4000 տարի ազատազրկման դատապարտվեր, ինքը չէր բավարարվի, քանի որ ճշմարտությունը չի բացահայտվել։ Սևակի հոր համոզմամբ, որդին ռասիզմի զոհը դարձել, և իրենց համար այդ գործը դեռ չի ավարտվել։